Դիտողություն արդեն արել ենք, ներկայացուցիչները, աշխատակիցները բացատրում են, որ օրենքին անտեղյակ են եղել, լեզվի մասին օրենքին անտեղյակ են, որ ցուցանակի լեզուն հայերենն է եւ պետք է տառաչափերը անպայման մեծ լինեն, հայերեն տառաչափերը, չպետք է իրենց չափերով զիջեն օտար մնացած տառերին։ Ես արդեն դիտողություն եմ արել, իրենք պարտավորվում են, հիմա ես կզեկուցեմ պետին, լեզվի պետական տեսչության պետին, տեսնենք ինչ միջոցներ կձեռնարկենք։ Ոչ թե պետք է հայերենը զուգակցվի օտար լեզվին, այլ օտար լեզվով, օտար լեզուն պետք է զուգակցվի հայերենին։ Ապրանքներ ընդհանրապես Հայաստանում շատ բերում էին անհատներ, վաճառում էին։ Մենք էլ որոշեցինք ֆիրմային խանութ բացենք, ավելի էժան, ավելի ձեռնտու ժողովրդի համար վաճառենք։ Այդքանը։ Պայմանավորվանք թուրք գործարարների հետ, պայմանավորվանք, որ այս իրենց արտադրանքը, տեքստիլ արտադրանքը անպայման Հայաստանում մոտ ժամանակներում Հայաստանում մի, այսպես ասած, տեքստիլ խանութ բացենք։ Եւ մենք մատչելի գներով, եւ մենք բացատրել ենք մեր թուրք գործարարներին, հենց ֆաբրիկայի տիրոջը, որ մեր մոտը պետք է այնպես լինի, որ մեր ժողովրդին հարմար գներով լինի, որտեղ մենք գիտենք, մենք հələ դեռ այն վիճակը չէ, որ աշխատանք կա, էս կա, այն կա, պետք է հարմար լինի մեր գրպանին։ Մարդիկ համաձայնվան, մեր ձեռքը դեռ գումար չլինելու պատճառով մի հատ գովազդային այս պլակատ փակցրեցինք։ Դա չի նշանակում ինչ որ մենք ուղղակի չգիտենք։ Ներողություն ենք խնդրում, առևտուր դեռ չենք անում, դեռ գալիս ուսումնասիրում են, մենք չենք կատարում առևտուր, որովհետև հարկային դաշտին ենք սպասում։ Մենք ամեն ինչ օրենքով ենք անում։ Ես Մշու թոռ եմ, իմ թե պապայիս, թե մամայիս կողմը Մշուց եկածներ են այն ժամանակ։ Մշու թոռ, Լեննականց եմ այս դեպքում։ Եվ ասում եմ, մի 2-3 օրվա ցուցանակ է ընդամենը։ Երեխա չէ, Օրենքին ավելի լավ տիրապետում եք։ Գուցե տնտեսավարողը չի տիրապետում, բայց դուք տիրապետում եք օրենքին, դուք չպետք է թույլ տաք։ Իմ կարծիքով։ Մենք հայերս մեկս մեկին ենք հակասում, հիմա այս կազմը չգիտեմ ինչ ենք բացատրում։ Հասկացանք, լեզվական սխալ ենք։ Հասկացանք դա։ Այդ մի պլակատն ա եղել, ամբողջ պատմությունը այն ա, որ կողքը պատռը հանել ենք, դա ա եղել ամբողջ պատմությունը։ 21-րդ դարում ենք մենք ապրում։ Մենք քաղաքակիրթ ժողովուրդ ենք, մենք Եվրոխորհուրդ ենք գնում, չէ՞։ Ես չեմ հասկանում, դուք ինչ եք ի նկատի ունեցեք։ Մենք եվրոպական, արդեն եվրոպական տերմիններով պիտի շարժվենք։ Հայերս ճիշտ է, մենք մնում ենք էլի հայ, բայց բոլոր դեպքերում 21-րդ դարում ենք ապրում։ Պետք է քաղաքակիրթ։ Հնարավորություն չունենք, որ ունենանք կբերենք, էլ ինչ ենք այսպես անում։ Ոչինչ, Գերմանիայից էլ կբերենք։ Այո, դե որ այդպես է, Եվրոպայից է կբերենք։ Ենք բերելու ապրանք։ Հա, բերեք։ Սկզբում մի քիչ փոքր տեղերից սկսենք, որ հնարավորություն ունենք, հետո էլ Եվրոպայից կբերենք, հəլբət լավ կեղնի։ Հենց ու Գերմանիայի ապրանքը կբերենք, լսենք, տեսնենք էլի կխոսեն։ Էլի կխոսեն, ուրախանալու տեղը, որ երրորդ մասում, այս թաղամասում մի հատ պրեստիժի խանութ է բացվել, բամ էլ բողոքում են։ Վայ, գնացինք, էլ հեչ բան չենք ուզում լսենք, փակենք։